Չէ, ոչինչ, այդքան չսպասեցինք։ Հեսա ստեղել է կանոնչ։ Բայց ես ինչ է, կաճուշան են նվագում տղեքը։ Եվորքը երևի ծուրտ ա, կմրսի չի կարա։ Ես եղանակ ինքի թարնվագի, դեղը զիճել է այս տղաներին։ Այսենց վիճակը, Ֆրանսիայի հրապարակ։ Երոսմանի նկար էլ նիչ է։ Աստորեն սպասում են, ենց որ անցումից մարդիկ են գալի, սկսում են նվագել։ Բայց լավ ծուրտ է, սկեղջ մարդիկ, ոնց են նստել են։ Ես է կարակ կոշիքներ աղաքել ես մեկը։ Չէ, ես ծրտին թապարել է հաջող միտք չեր երկե։ Ես մի գիտ զարմացա ես, որ յուրան գրեց նույն սրճարանն ալնելու ավելի լավը։ Հաղաքին լավն էր էլ, ավելի լավը որնա։ Այսենց պետի գնամ ես հիմա։ Լույսը փոխվի։ Հաղաքին հաջող անցանք եսօր, շատ չսպասեցինք սվետավորներին։ Վերջ, ստեղ մարդ չմնաց էլ, նկարիչ նկատի ունեմ։ Մենք են կողմից եկանք, կողոց անցանք։ Ես ասեմ, ոնց մեզ ստեղի ջերմաչափից զրկեցին։ Եկ
եկեք ստեղ մի հատ տեղ կա։ Մտնենք մի հատ խնկալի։ Ուտենք։ Եթե հին մարդիկ սիրում են հավաքվել։ Էլ եկանք այս շենքի մոտ։ Լնայեք, ընդեղից ստեղ անցափողոցը ինչքան մթնեց։ Այս այդ խնկալին։ Գնացինք։ Ակնոցից զարյատքին ոնց էր պրծնում ախ։ Չվախենակ, արջ։ Ես չէ մարդ չկում։ Բարեզ ես։ Խնկալի կա։ Այո։ Ինձ մի վեցատ էլի։ Մեկ էլ գարեջուր կա։ Հա։ Լեցնովի, հա։ Լեցնովի։ Կիլիկյա։ Կիլիկյա։ Ատե կիլիկյա։ Մարջկա։ Լտենանք նկարել, հա, ակնություն։ Այսինց, տեղա։ Հա, ասել են։ Կիլիկյա գարեջուրը։ Ոնցնես թթու է։ Եսա խնկալին էլ բերեմ։ Դու սեկա, անցեք չեք խանգարում, դու սեկա հրաժեշտամ, որտև ընդեղից որ դու զգամ արդեն մութ կլնի, լավ մնակ, ստեսին ձեզ, ես է լուսինը, դե լուսինը սաղ աշխարում նույնն է, Ասում եմ հետ զիմերը որ, աժերասներ աշխարը։